Նոր մարզպետարանի դռները բացվեցին անցած շաբաթ հունվարի 8-ին, մարզի պետական գլխավոր կառույցն արդեն աշխատում է, 2014 թվականի երկրորդ աշխատանքային օրն արդեն մարզպետարանի նիստերի դահլիճում մարզպետը հրավիրեց աշխատանքային խորհրդակցություն։ Սպասվում էր, որ նախ կհնչեն շնորհավորանքներ տոների կապակցությամբ, բայց այդպես չեղավ։ Խորհրդակցության օրը համընկել էր մարզպետարանի լրատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի պետ, դրամատուրգ երգիծաբան Սամվել Խալացյանի ծննդյան օրվա հետ։ Բոլորը նախ շնորհավորեցին նրան, ապա հետաքրքրվեցին տարիքով։ Շտապեց Խալացյանի տարիքն ասել փոխմարզպետ Բադոյանը, պարզվեց նա 25 տարեկան է։ Հոբելյարին շնորհավորեց նաև մարզի ղեկավարը։ Դերուն շնորհավորել եմ ես էլ շնորհավորել Բադոյանին։ Տարվա առաջի խորհրդակցությունը շատ լավ է պաշտորեն, ծնունդ շնորհավորել օգնելուց։ Առողջություն ամենակարևորը։ Շնորհավորանքներից հետո արդեն սկսվեց խորհրդակցությունը, 2013 թվականը բուրըն աշխատանքային տարի էր, արձանագրեց Արթուր Նալբանդյանը։ Ձեռքբերումները շատ էին ու բոլոր ուղություններով մարզպետարանն իր առջև դրված խնդիրները լուծել է, բայց դրա մասին չէ, որ ցանկացավ խոսել մարզպետը։ Հպանցիկ ամփոփելով տարին խորհրդակցության մասնակիցները սկսեցին խոսել արդեն այս տարվա անելիքներից։ Մարզի ղեկավարը վերահաստատեց, որ այս տարի գլխավորապես ուշադրություն է դարձվելու փոքր ու միջին բիզնեսի զարգացմանն ու արտագաղթի նվազեցմանը։ Արտագաղթի մասին մարզպետը փոքրինչ երկար խոսեց։ Գլխավոր հանձնարարականը տրվեց կրթության, մշակույթի և սպորտի վարչությանը։ Մարզպետի համոզմամբ ամեն ինչ պետք է սկսել կրթական հաստատություններից։ Նախ պետք է այնպես անել, որ եկող սերունդը սկսի սիրել սեփական երկիրը և դպրոցական տարիքից չմտածի Հայաստանից գնալու մասին։ Սա չի կարող մեզ չանհանգստացնել։ Եվ դրա համար մենք մեր աշխատանքը, եթե ուզում ենք բան փոխել մեր երկրում, մեր մարզում, առաջին հերթին պետք է սկսենք մեր երեխաներին դաստիարակությունը, համայնքներում պիտի սկսենք մանկապարտեզներից, դպրոցներից։ Կրթության, մշակույթի և սպորտի վարչությունը այս ուղղությամբ կաշխատի, վստահեցրեց վարչության պետ Մինաս Սայեդյանը։ Առաջին քայլն արդեն արված է, 2014 թվականին անձամբ մարզի ղեկավարից գլխավոր մրցանակ կստանա նա, ով հայրենասիրության մասին լավագույն շարադրությունը կգրի։ Սահմանվել է մարզպետի մրցանակ, արդեն լավագույն հայրենասիրական թեմայով լավագույն շարադրության համար մրցույթը կազմակերպվելու է երկու փուլով, ամփոփելու ենք մայիսին։ Հիմնական նպատակը, արդեն ասացի, ռազմահայրենասիրական դաստիարակության, հատուկ ուզում եմ նաև շեշտել ռազմահայրենասիրական դաստիարակության մակարդակի բարձրացումն է լինելու դպրոցներում։ Խորհրդակցությունը շարունակվում է, երկրորդ հատվածում արդեն ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետ Սևակ Հովանիսյանը տեղեկացրեց, որ 2013 թվականին 90%-ից ավելի հավաքագրում է ապահովել բոլոր հարկատեսակների գծով, իսկ նախորդ տարվա համեմատությամբ ցուցանիշները գերազանցել են 100%-ը։ Ըստ մարզի ղեկավարի, սա ողջ տարվա ընթացքում հետևողական աշխատանքի արդյունքն է, բայց չպետք է բավարարվել, տեմպերը չպետք է թուլացնենք, նաև այս տարի աշխատանքներ պետք է տարվեն յուրաքանչյուր ամիս, ավելացրեց մարզի ղեկավարը։ Ինչ վերաբերում է առողջապահության և սոցիալական ապահովության վարչությանը, ապա այս տարի պետք է շարունակվեն դեռ նախորդ տարի սկսված ծրագրերը, դրանց կավելանան նաև նորերը։ Հաջողությունների մասին չեմ ուզում խոսել, աշխատանքներն ու անելիքները նույն այս տարի նույնպես բավականին մեծ են, մենք ամենօրյա հետևողական աշխատանք ենք իրականացնում և մեր աշխատանքները չեն ավարտվի այնքան ժամանակ, մինչև որ առողջապահության և սոցիալական ապահովության բնագավառները չհասնեն կատարելության աստիճան, այսինքն մենք ամենօրյա զարգացման, ավելացման, վերապատրաստման, կատարելագործման, շինարարության և որոշակի ձեռքբերումների խնդիրներ ունենք։ Մեր հիմնական անելիքները նպատակահաված են առողջապահության բնագավառում որակի բարձրացման, մատչելության ուղղությամբ, ինչպես նաև սոցիալական ապահովության բնագավառում։ 2014 թվականի առաջին աշխատանքային խորհրդակցության վերջում արդեն լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը կարևորեց նաև տարեվերջյան ամփոփիչ հաշվետվությունների ներկայացման անհրաժեշտությունը, թե համայնքների ղեկավարների, թե մարզպետարանի ենթակայության կառույցների կողմից։ Սա ևս մասնակցային կառավարման ձև է, համոզված է Նալբանդյանը։ Ըստ մարզպետի, առավել հետևողական աշխատանք պետք է ակնկալել նաև վարչական հանձնաժողովի և ներքին աուդիտի բաժնի մասնագետներից։ Մարզպետարանի ենթակայության բոլոր կառույցները պետք է աշխատեն օրենքով սահմանված կարգ
ենթարկով։ Սա այս տարվա գլխավոր պահանջներից մեկն է եւ կարեւոր հիշեցում գյուղատնտեսությամբ զբաղվողների համար այս տարի եւս շարունակվելու են գյուղատնտեսական աջակցության ծրագրերը, սակայն ի տարբերություն նախորդ տարիների պետության աջակցությամբ մատչելի գներով տրվող պարարտանյութը դիզվառելիքը ու սերմացուն կտրվեն միայն գումարների նախապես հավաքագրման դեպքում։ Սարգիս Գոքորյան, Արտակ Բրուտյան, Մարզպետարանի ժամ։ Հունվարի 5-ին և 6-ին գուգարած թեմի գործող բոլոր եկեղեցիներում նշվեց Հիսուս Քրիստոսի Սուրբ Ծննդյան և Աստվածհայտնության տոնը։ Հունվարի 5-ի երեկոյան մատուցվեց ճրագալույցի Սուրբ Պատարագ, որի ավարտին եկեղեցի խորաններից տրվեց Հիսուս Քրիստոսի Ծննդյան ավետիսը։ Քրիստոս ծնավ և հայտնեցավ ձեզ և մեզ մեծ ավետիս։ Հունվարի 6-ին հայ-առաքելական բոլոր եկեղեցիներում մատուցվեց Սուրբ Ծննդյան Պատարագ և ապա ջրօրհնյաց հոգեպարարարողություն։ Վանաձորի Սուրբ Գրիգոր Նարեկացի առաջնորդանիստ եկեղեցին բազմամարդ էր։ Պատարագիչն էր թեմակալ առաջնորդ Տեր Սեպու արքեպիսկոպոս Չուլջյանը։ Սեպու սրբազանն իր հայրական օրհնությունը բաշխեց ներկաներին, տալով «Քրիստոս ծնավ և հայտնեցավ ավետիսը», որի ճառագած լույսով ու ջերմությամբ համակ պայծառացավ Սուրբ եկեղեցին։ Պատարագին ներկա էին մարզպետ Արթուր Նալբանդյանը, քաղաքապետ Սամվել Դարփինյանը, պատգամավոր Էդմոն Մարուկյանը և բազում հավատացյալներ։ Սրբազան հայրն ընթերցեց ամենայն հայոց հայրապետի Սուրբ Ծննդյան պատգամը, այնուհետև իր հայրական հորդորը հղեց ներկաներին։ Այսօր Սուրբ Ծննդյան տոնի ավետիսով մեր բոլորի սրտերում վերստին ընձյուղվել է աստվածային դրախտին արժանանալու ակնկալիքն ու հույսը, բայց մենք ինչպես կարող ենք մտածել դրա մասին, եթե մեր փրկչի օրինակով չենք ուզում չարչարվելով մեր եղբոր համար խաչվել, իր խոսքում ասաց թեմակալ առաջնորդը։ Աստված ծեր Հիսուս այսօր ծեր բերեց երկիր բոլորագին մարդկանց համար, ով այդ սիրով ապրի և կենցաղավարի, նա կապրի հավետ և երկրի վրա չի վերջանում, սիրո հատուցումը Աստծու բանաստանի առջև է դրվել։ Եվ ես ուրախ եմ իմ քաղաքով, իմ մարզով, իմ մարզի թե պետական թե աշխարհի իշխանավորներով, իմ ժողովրդով, իմ ազնի բարի լորեցներով, մենք հվարդանալու շատ բան։ Եվ անշուշտ է Շիրակն է հվարդանալու, Կոտայքն է, Գեղարքունիքն է, Արմավինն է, բոլորն է, ի վերջո մենք մի մեծ մայրցարի ճյուղերն ենք։ Սրբազան հայրը ողջունեց և շնորհակալություն հայտնեց թեմի եկեղեցիների նախորդ տարվա խաչքավորներ, Պաշտպանության նախարարության 3rd բանակային կորպուսի հրամանատար գնդապետ Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու խաչքավոր Օնիկ Գասպարյանին, Սուրբ Աստվածածին եկեղեցու խաչքավոր Ռոբերտ Միքայելյանին և Սուրբ Սարգիս եկեղեցու խաչքավոր Արմեն Կարապետյանին։ Թեմակալ առաջնորդը նաև իր բարեմաղթանքի և օրհնության խոսքն ուղեց այս տարվա խաչքավորներ, Սուրբ Գրիգոր Նարեկացի առաջնորդանիստ Մայր եկեղեցու խաչքավոր Ալեքսանդր Լևոնյանին, Սուրբ Աստվածածին եկեղեցու խաչքավոր Արմեն Մխոյանին և Սուրբ Սարգիս եկեղեցու խաչքավոր Արմեն Կարապետյանին։ Առաջնորդանիստ եկեղեցու հյուրընկալ կամարների ներքո հավաքված հավատացյալները եկել էին հենց այստեղից իրենց օջախներ տանելու Հիսուսի ծննդյան բարի լուրը, եկեղեցու լույսն ու ջերմությունը։ Ամեն տարի այցելում եմ, ինձ համար տուն պետք էլ չի, բայց այստեղ այցելել ինձ մեծ-մեծ ուժ է տալիս առաջ նայելու համար, չգիտեմ, կուզենամ, որ բոլոր մարդիկ էլ իսկ խորհրդով, էս հույսով, էս ակնկալիքներով, առաջնորդվելով այցելեն եկեղեցի։ Ուրում եմ Սուրբ Ծնունդը ու շատ մեծ ոգևորությամբ, հոգուս մեծ սրտով այս ջուրը տանում եմ իմ տուն, իմ օջախ։ Այնուհետև ի նշան հորդանան գետում մեր տիրոջ Հիսուս Քրիստոսի մկրտության թեմական եկեղեցիներում հանդիսավորությամբ կատարվեց նաև ջրօրհնյա ծարարողություն, որից հետո բազում հավատացյալներ սիրով և հավատքով օրհնված ջուր տարան իրենց ընտանիքները բժշկության համար։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Լոռու մարզկենտրոնում ևս աշխատանքային տարին սկսվեց նախորդ շաբաթ, նախ սկսեց աշխատել Վանաձորի քաղաքապետարանը, հետ տոնական տրամադրությունները խանգարեցին, սակայն ամեն շաբաթի աշխատանքային խորհրդակցությունը տեղափոխվեց այս շաբաթ։ Քաղաքապետարանում առաջին իրադարձությունն այն էր, որ Աքորի և Աղթալա համայնքների երեխաները ճանաչողական այցով եղան Վանաձորի քաղաքապետարանում և Լոռու մարզպետարանում։ Սա տեղի ունեցավ World Vision կազմակերպության նախաձեռնությամբ, ծրագիրը, որն իրականացնում է նշված կազմակերպությունը, նպատակ ունի ուսումնասիրել երեխաների պաշտպանությունը
հավասարակշռվածությունը համայնքներում։ Անվտանգ եմ ես, անվտանգ ես դու մեթոդաբանությունը նախատեսված է 7-ից 12 տարեկան երեխաների համար։ Համատեղ դասընթացներ հանդիպում մարզկենտրոնի շնորհալիների հետ, այցեր տարբեր հաստատությունների եւ այլն երեխաների օրակարգը հագեցած էր։ Եվ ահա մեր վերջի խոսակցության ընթացքում մենք բարձրացինք, թե որոնք են բռնության հիմնական գծերը, որտեղ են տեղ ունենում ուսուցիչների կողմից, մարդկանց կողմից։ Օրինակ մեր համայնքում բռնություններ լինում են, ուսուցիչների կողմից այդքան չէ, բայց ընտանիքներ կան, որտեղ բռնություններ իրոք լինում են։ Ծրագրի իրականացման աջակցում են Վանաձորի քաղաքապետարանի եւ Լոռու մարզպետարանի համապատասխան բաժինները։ Նպատակը նույնն է՝ երեխաների պաշտպանությունը համայնքում վերհանել երեխաների գաղափարները, երեխաների մտահոգությունը, ու դրա հիման վրա հետագայում երեխաները իրենք հետազոտություն են կատարում եւ փորձում են իրենց համայնքում։ Հիմնական նպատակը այն է, որ երեխաները ներուժը կիրառել, երբ որ երեխան ինքը իր իրավունքները գիտի, նա կարողանում է որոշակի պաշտպանել իրեն, նա կարողանում է նաև իր միջավայրի մյուս երեխաներին պաշտպանել, իմաստը։ Առաջիկայում նախատեսվում է ստեղծել կապ երեխաների, նրանց ընտանիքների, մասնագետների եւ համայնքների միջև, ավելացնել երեխաների գիտելիքները, հմտությունները, նրանց համագործակցությունը մեծահասակների հետ, երեխաներին ներգրավել համայնքային խնդիրների լուծմանը եւ այլն։ Արդյունքում համայնքում ստեղծված թիմերը, որոնք միայն երեխաներ են, կօժանդակեն իրենց համայնքի խնամակալության և հոգաբարձության հանձնաժողովի աշխատանքներին։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, Մարզպետարանի ժամ։ Տարեմուտին տոնական սեղանների շուրջ բարձր դրամատրությամբ ACP ընկերության աշխատակիցները հրաժեշտ տվին 5 տարուն և դիմավորում են նոր տարին։ Այս տարի արդեն նոր պայմաններով, նոր ենթակառուցվածքներով Ամանորը մեծ խանդավառությամբ նշեցին այդ թեղուտ ընկերությունում։ Ամանորի շեմի շահգործման հանձնվեց ռեստորանային համալիրը, որտեղ և անցկացվեց տոնական միջոցառումը։ Թեղուտի աշխատակիցներին շնորհավորելու են եկել էստրադայի հայտնի աստղեր, պարային խմբեր։ Տարին դժվարին, բայց բեղմնավոր էր թեղուտ ընկերության համար։ Այստեղ զգացավալ աշխատանքներ են տարվել, սակայն ավելի մեծ ակնկալիքներ կան 2014 թվականից։ Ընկերությունում հույսուն են, որ այս տարի թեղուտ ընկերությունն արդեն արտադրանք կտա։ Ավելի դժվար տարի է սպասվում, ավելի մանրակրկիտ աշխատանքների տարի, որով մենք պետք է, որ մեր տարածաշրջանին, մեզ յուրաքանչյուրից և նաև մեր հանրապետությանը ցույց տանք մեր կատարած աշխատանքի արդյունք, այսինքն առաջին արտադրանքը։ Անցնող տարին որոշիչ ու բեղմնավոր էր ընդհանրապես Վալեքս խմբի ընկերությունների համար, այն պատճառով, որ որոշում կայացվեց Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Մարտակերտի շրջանի Կաշենի հանքավայրում ևս մեկ հանքահարստացուցիչ ֆաբրիկայի շինարարություն սկսել։ Բեյզ Մեթալս ընկերության նախագահ Արթուր Մկրտումյանը լիահույս է, որ գալիք տարին էլ ավելի բեղմնավոր է լինելու, քանի որ պլանավորված է հայկական երկու հանրապետություններում գործարկել երկու հզոր ձեռնարկություններ՝ մեկը Թեղուտում, մյուսը Կաշենում։ Սա հնարավորություն է տալիս, իհարկե, առաջիկայում շատ ավելի մեծ հնարավորություններ ունենալ թե աշխատատեղերի կազմակերպման հարցում, թե ընդհանրապես երկրի տնտեսությանը ներդրման և մեր ձեռք բերած հաջողությունները միանշանակ նաև տեղափոխել երկրի տնտեսության մեջ։ Լոռվա մեր ազգաբնակությունը շատ աշխատասեր է։ Առաջերդին ցանկանում եմ բոլորին արժանապատիվ աշխատանք և վաստակելու հնարավորություն յուրաքանչյուր։ Այնուհետև Վալեքս խմբի ընկերությունների նախագահը և ֆինանսական տնօրեն Տիգրան Խաչատրյանը ներկայացրին 2013 թվականի խմբի ընկերությունների արձանագրած տնտեսական ցուցանիշները։ Հայկական երկու հանրապետություններին Վալեքս խմբի կողմից անցած 15 տարիներին ներդրվել է 650 միլիոն դոլար։ Փաստորեն երրորդ ամենախոշոր ներդրողն է ընկերությունը, առաջ թողնելով միայն Ռուսաստանի Դաշնության ու Ամերիկայի Միացյալ Նահանգներին։ Այնուհետև ցուցադրվում է ընկերության տեղեկատվության հասարակայնության հետ կապերի մասին պատրաստած տեսաֆիլմը, որը պատմում է թեղուտում անցնող տարվա ընթացքում իրականացված աշխատանքների ծավալի մասին։ Ավանդույթի համաձայն Ամանորին տարվա աշխատանքային անհատական ցուցանիշների ամփոփումով Վալեքս խմբի ընկերությունների նախագահը մեդալներ ու ուսկանշաններ է հանձնում ընկերության աշխատանքային բարձր ցուցանիշներ արձանագրած աշխատակիցներին։ Բացառություն չէր նաև այս տարին անցնում էր աշխատանքի և 50-ամյա հոբելյանի արդիվ Փիրուզե Խաչքանշանով պարգևատրվեց Վարուժան Պապոյանը։ Աշխատանքը կապված է կապի հետ, այսինքն կապը թե հեռախոսային, թե համակարգչային, թե հեռուստատեսային կատարում եմ սիրով, դա իմ սիրած աշխատանքն է։
Վալեքս խմբի արծաթե խաչքանշանով եւ դրամական բարքեւով դերևս անցյալ տարի հանքագործի օր վարդիվ բարքեւատրվել էր Լեռնահանքային վարչության բացանկի հորատապայթեցման աշխատանքների տեղամասի պետ Գեգամ Շախտյանը։ Ամանորի տոնակատարության ժամանակ բարքեւը գտավ տիրոջը։ Դա իմ կարծիքով կրտնաջան աշխատանքի արդյունք էր։ Մեծ գնահատում էր ինձ համար ամենայն դեպս։ Տարբեր աստիճանի պարգևների արժանացան նաև այլ աշխատակիցներ։ Անցնում էր աշխատանքի Եկոբելյանի արթիվ արծաթե խաչքանշանով պարգևատրվեցի նաև Վալեքս խմբի ընկերությունների մոսկովյան գրասենյակի գլխավոր ֆինանսիստ Նինա Սմորոցինովա և Վալեքս IT ընկերության տնօրեն Դավիթ Մեշլումյանը։ Աստավաստա, որպեսզի ձեր բոլոր ընտանիքներում լինի խաղաղ և հարուստ կյանք, որպեսզի բոլորը մանուկներ առաջին հերթին լինեն առողջ և ուրախացնեն ձեզ բոլորիդ, և որպես մենք բոլորը աշխատանք ունենանք, որը ոչ միայն թույլ է տալիս մենք լուծենք մեր նյութական հարցերը, այլև ուղղակի լինենք շատ ուրախ այն բանից, որ մենք պահանջված ենք մեր հայկական հասարակությունում։ Պարգևատրման առողջներից հետո սկսվեց մեծ տոնախմբություն երկ պարխարույկի շուրջ։ Մեկ տարվա քրտաջան աշխատանքից հետո ընկերության աշխատակիցները ուրախ երկու պարով են հրաժեշտ տալիս հեռացող 2013-ին։ Տոնն առավել ջերմ դարձավ, երբ վառվեցին խարույկներն ու շամպուրների վրա խոհարարները սկսեցին խորովել ոչխարի միսը, հորդաց ոգելից խմիչքը, կարին պարի համույթը զլեցուկն է և հորդաց համընդհանուր խինդը, որն ավարտվեց տոնական հրավառությամբ։ Նատալիա Հուսյան, Արմեն Հովսեփյան, Մարսվետարանի ժամ։ Նոր 2014 թվականը Վանաձորի Գրիգոր Նարեկացի եկեղեցասեր երիտասարդաց միության անդամները դիմավորում են նոր ծրագրերով ու նոր ակնկալիքներով։ Երիտասարդները կշարունակեն իրենց այցելությունները ծերանոցներ, մանկատներ, անապահով ընտանիքներ, կնախաձեռնեն ուխտագնացություններ, հոգևոր ճամբարներ և այլն։ 2013 թվականը երիտասարդներն ավարտեցին բարեսիրական ծրագրով։ Արդեն երրորդ տարին է գուգարած թեմի առաջնորդ Տեր Սեպու արքեպիսկոպոս Չուլջյանի օրհնությամբ Վանաձորի Գրիգոր Նարեկացի եկեղեցասեր երիտասարդաց միության անդամներն իրականացնում են «Ձեռք մեկնիր» բարեգործական ծրագիրը։ Դեկտեմբերի սկզբին երիտասարդաց միության ակտիվիստները գանձանակներ ու արկղեր տեղադրեցին խանութներում, ուսումնական հաստատություններում, բանկերում, կաթնամթերքի հագուստի արտադրամասերում և այլ հիմնարկներում։ Եթե առաջին տարին երիտասարդները ձեռք են մեկնել 16 ընտանիքի, երկրորդ տարին 30, ապա այս անգամ ամանորի նախորեին կարողացան օգնել սոցիալապես անապահով ու բազմազավակ 50-ից ավելի ընտանիքի։ Տարվա ընթացքում երիտասարդներն այցելում են քաղաքի տարբեր թաղամասեր, իրականացնում բարեգործական ծրագրեր ու միջոցառումներ, այդ ժամանակ էլ հավաքագրում են կարիքավոր ընտանիքներին ու նրանց համար աջակցության ծրագրեր մշակում։ Առավել երանելի է տալը, քան առնելը։ Աստվածաշնչյան այս հայտնի խոսքով է առաջնորդվում երիտասարդաց միությունը։ Այս ծրագիրը կարծես մի յուրահատուկ մատաղի ձև լինի և առանձնահատուկ է նրանով, որ մենք կարծես թե միջնորդ ենք դառնում բարերարի և կարիքավոր ընտանիքի միջև։ Առանձնահատուկ է նրանով, որ պարզապես մարդուն դրդում ենք մտածել, ձեռք մեկնել իր դրացուն, իր հարևանին։ Եվ շնորհակալ ենք իհարկե բոլոր բարեգործներին, բոլոր անհատ բարերարներին, բոլոր խանութ սրահների տնօրեններին։ Հագուստ նպարեղեն գրենական պիտույքներ, որոշ ընտանիքների էլ գումար վառելափայտ գնելու համար։ Բարեգործական ակցիային միացել են ոչ միայն խանութների գնորդները, անհատ ձեռներեցներ, բարերարներ, այլև Երուսաղեմի Սրբոց Հակոբյանց շարանգավորած վարժարանի սաները։ Կուզենայի առանձնակի օրհնություններն ու շնորհակալությունը բերել մեր ազգաբնակչությանը, մեր քաղաքաբնակներին, իսկ մեր երիտասարդներին առավելաբար շնորհակալություն հայտնել իրենց ջանասիրության, ջանաթավության համար և մաղթել հատկապես այս ընտանիքներին խաղաղ տարի, տարեմութ և Սուրբ Ծննդյան օրերը եռանդուն, սիրով, խաղաղությամբ ու քաղցրությամբ մտնելու իրագործելու։ Ամանորի նախընթաց տոնական եռուզեղի օրերին, երբ շատ սոցիալապես դժվար պայմաններում գտնվող ընտանիքների խիստ անհրաժեշտ են մարդկային ջերմ վերաբերմունք, հոգսի թեթևացում և մխիթարանքի խոսքեր, թեմակալ առաջնորդ Սեպու Սրբազանի միության հոգևոր պատասխանատու Տեր Ստեփանոս Քահանամարգարյանի առաջնորդությամբ երիտասարդների այս այցելությունները ընտանիքների համար տոնական մեծ ակնկալ էր։ Ամեն, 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 Հայաստանի ՓՄԾ զարգացման ազգային կենտրոն հիմնադրամն ու ՄԱԿ-ի արդյունաբերության զարգացման կազմակերպությունը համատեղ
Շիրակի եւ Լոռու մարզերում իրականացնում են բիզնես ծրագիր։ Դասընթացը, որ մեկնարկել է օրերս, նպատակ ունի աջակցել ու ֆինանսավորել երիտասարդ սկսնակ գործարարներին։ Բիզնես ծրագրին մասնակցում են 18-ից 35 տարեկան գործարարները, մինչև 3 տարի գործունեություն ծավալող ՓՄԾ սուբյեկտները։ Նախաձեռնության հեղինակների խոսքով իրենց առաջնային նպատակը, սակայն, սահմանամերձ գյուղերում բիզնեսի զարգացումն է, աշխատատեղերի ստեղծումը։ Վանաձորում դասընթացի մեկնարկից առաջ դիմել են շուրջ 60 մասնակիցներ, որոնցից ընտրվեցին մոտ 23 հոգի։ Գտնում եմ, որ անհրաժեշտ է ուսուցումը մեր գործարարների մեջ, ես չեմ ասում, որ բոլորը ունեն դրա կարիքը, բայց ամեն դեպքում ժամանակներ առաջ են գնում և բիզնես գործարանները պետք է որ կարողանան հասցնել այս ժամանակին համընթաց քայլելու համար ուսուցումը միշտ անհրաժեշտ, ուսուցում խորհրդատվություն, որը տրամադրում է նաև մեր կազմակերպում մեր հիմնադրամը, ՀՄԾ ԶԱԿ հիմնադրամը։ Տնտեսագիտություն, շուկայի ուսումնասիրություն, մասնակցություն բիզնես ոլորտին և այլն։ Մեկ ամսվա ընթացքում խտացված գիտելիքներ փոխանցելն այդքան էլ դյուրին գործ չէ, բայց մասնագետները հնարավորինս փոխանցել են։ Այս մի ամսվա ընթացքում սովորեցինք բիզնես ծրագիր գրել, բիզնեսի գործիքներ օգտագործել ու անկախ նրանից, թե կվարկավորվենք, կֆինանսավորվենք, թե չենք ֆինանսավորվի, շատ թանկ ինֆորմացիա ստացանք ու սենց ասեմ, եթե ուրիշ տեղ ցանկանայինք այսպիսի տրեյնինգ ասնեին, բավականին մեծ գումարներ կվճարեին։ Այս ծրագիրն անցնելուց հետո կարող եմ բիզնես ծրագրեր ինքս կազմել եւ ըստ դրա տեսնել դրա շահութաբերությունը, արդյոք շահութաբեր է այդ բիզնեսը թե ոչ։ Եվ եթե վարկը չհաստատվի, կարծում եմ կշարունակեմ, որովհետեւ ծրագիրը բավականին հետաքրքիր է եւ ինքս ես կցանկանամ շարունակել ծրագիրը։ Այս մեկ ամսվա ընթացքում մաքսիմալ գիտելիքներ ենք ստացել, որի համար շնորհակալություն կազմակերպիչներին, ձեռք եմ բերել լավ ճանոթություններ, կապեր, որը եւս հետագայում ինձ պիտի օգնի իմ բիզնեսը կազմակերպելու հարցում։ Շուկան ուսումնասիրել եմ, ինքնավստահությունս բավականին բարձր է, որպիսի փոքր քայլերով առաջ չգնամ, ուզում եմ քայլերս բավականին լայն գցել։ Դասընթացի ավարտին տեղի ունեցավ բիզնես պլանների շնորհանդեսը։ Մասնակիցներից 13-ը ներկայացրեցին իրենց կողմից մշակված բիզնես գաղափարները։ Լսելով մասնակիցներին, հատուկ հանձնաժողովն անցավ խորհրդակցության։ Հայաստանի ՓՄԾ ԶԱԿ Լոռու մասնաճյուղի տնօրեն Սևակ Ապուջանյանի խոսքով, արդեն որոշակիորեն պարզ են այն բիզնես ծրագրերը, որոնք ֆինանսավորվելու են այս տարվա ընթացքում։ Կտրամադրվի մինչև 5 միլիոն դրամ վարկ տարեկան 10% տոկոսադրույքով, առանց գրավի։ Գումարի չափն ըստ փորձագետների բավարար է այսօրվա պայմաններում նորմալ բիզնես ստեղծելու։ Վանաձորից հետո նախատեսվում է նման դասընթացներ անցկացնել նաև մարզի մի շարք համայնքներում։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Տեպետ գյուղի ոսկանյանների ընտանիքում էլ, ինչպես եւ մյուս ընտանիքներում, հիմնական եկամուտը ստացվում է անասնապահությունից։ Զմրանամիսներին աշխատանքի առումով պասիվ շրջան է, եւ Թելման Ոսկանյանը վայելում է հանգիստը։ Ճիշտ է, անգործությունից նաեւ առողջական խնդիրներ են առաջացել։ Դիմավորել են ամանորը, քաղաք ճանապարհել ուսանող թոռներին ու ամուսիններով կրկին միայնակ մնացել։ Թելման պապի թոռներից մեկն էլ զինվորական պարտադիր ծառայության մեջ է, այս նոր տարին դիմավորել են առանց նրա, սակայն հաջորդ տարի լիքը սեղան ներկբաց են, նոր տարին կնշան ամբողջ ընտանիքով, իսկ հիմա կարոտն է սեղմում։ Իր ու կնոջ խոսակցությունների թեման միայն երեխաներն են ու թոռները։ Բարի ծառայություն եւ բարի վերադարձ, առողջություն, խաղություն, ինչ ասեմ, էլ աղջիկ ջան, կարոտ էլ եք թոռին։ Բա առանց կարոտ էլ բան գլի, մարդը եթե մի տարի իր թոռանը չտենա, այսօր երկրորդ տարին գնում, որ նա ծառայության մեջ է։ Թելման Ոսկանյանը թեև բարձրագույն կրթություն չունի, սակայն ամբողջ կյանքում չի բաժանվել գիրուգրականությունից։ Հիմա էլ հետևում է բոլոր նորություններին աշխարհի անցուդարձին, հպարտանում հայ մարզիկների հաջողություններով։ Շախմատի աշխարհի խաղերին հայ շախմատիստները, որ նվաճեցին աշխարհի չեմպիոնը, ես այնքան ուրախաց այ, ոնց որ ինձ մի հատ աստված էին նվեր տվել, որ բանելա, որովհետև հայ ազգը փոքր է, բայց գաղափարապես ուժ եղա, ցույց է տալի, որ այդ գաղափարի խաղը մերն է, մենք կարանք բոլոր խաղերը մեր մեդալ նվաճենք։
2014-ից թերման պապի սպասելիքները մեծ են, բացի իր ընտանիքի բարեկեցությունն ու հաջողությունը ցանկանում է նաև, որ այս տարի աննախադեպ հաջողության ու բարգավաճման տարի լինի նաև ամբողջ դեպետ գյուղի համար։ Մեր գյուղի համար էլ կուզենամ մեր գյուղապետը այնպիսի գյուղապետը լի, գյուղը մի պուջուր շնորքը գծի, աղակ գնա։ Անցնող տարին փառանձեմ տատն անցկացրել է աշխատելով, ասում է թոռներն ուսանող են, ինքն էլ տան բոլոր հոգսերն իր վրա է վերցրել։ Փառանձեմ տատն էլ բազմաթիվ նպատակներ ու երազանքներ ունի կապված թոռների հետ ու անհամբեր սպասում է ծառայության մեջ գտնվող թոռան վերադարձին։ Ոչ թե մենակ թոռի, սա աշխարհին բարիություն կկամենամ, առողջություն կկամենամ, աշխարհին խաղաղություն, իմ թոռին էլ բարի ծառայություն վերադառնալ։ Ամբողջ ես թոռի շատ եմ, ամբողջ մեր հայ զինվորների բարի ծառայություն, բարի վերադարձ, իրանց տները, իրանց օջախները, իրանց պապուտատին, իրանց մայրերին, հայրերին, քույրերին։ Անցնող ու այս տարում էլ տատի ամենամեծ ցանկությունն այն է, որ իր որդին էլ այս տարի վերջապես հիմնական տեղափոխվի Հայաստան և այլևս չմեկնի արտագնա աշխատանքի։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի բեմում մինչ և հետամանորյա օրերին լոռեցի պատանի հանդիսատեսը հնարավորություն ունեցավ դիտելու Սամվել Խալաթյանի Քերիկուչին և Թոմ Նոջերին նոր ներկայացումը։ Թեև ռեժիսոր Արամ Մխիթարյանի բեմադրած ներկայացումը պատանի հանդիսատեսի համար է, սակայն մեծահասակներն էլ անմասն չմնացին ու տոնական օրերին իրենց փոքրիկների հետ անմոռանալի պահեր անցկացրին։ Հեքիաթային գույներ, լուսային ու գունային հատուկ էֆեկտներ, զվարճալի պարեր, ուրախ երաժշտություն։ Բեմադրող ռեժիսոր Արամ Մխիթարյանն արել է ամեն ինչ պատանի հանդիսատեսին գոհացնելու համար։ Դերասանների նշանաբանն է, եթե երեխաների համար է, պետք է խաղալ ավելի լավ, քանի որ երեխաներն ամենաանկեղծ ու անմիջական հանդիսատեսն են։ Սա բեմադրող ռեժիսորի 7-րդ ներկայացումն է։ Ներկայացումը շատ գունեղ է, շատ վառ, շատ մանուկների համար հարազատ, իրենց բոլոր հեքիաթների հերոսներին իրենք բեմի վրա տեսնում են, պարային է երաժշտական շարժումներով։ Ներկայացումը բեմադրվել է ընդամենը 10 օրում, դա իհարկե շնորհիվ պրոֆեսիոնալ աշխատակազմի։ Բեմադրող ռեժիսորը միզանսցենները կառուցել է համադրելով համապատասխան կինոկադրերի հետ, ստեղծելով գեղեցիկ մի անուրջ, որն էլ մեծ տպավորություն է թողնում հանդիսատեսի մոտ։ Հերոսներին շատ դուր եկան, ընդհանրապես ես նրանց սիրում եմ, նրանց հեքիաթները կարդում եմ։ Շատ դուր էր եկել հենց բեմականացումը, հերոսները շատ գեղեցիկ էին ամեն ինչ պատրաստել և ընդհանուր սցենա շատ գեղեցիկ ու հետաքրքիր էր։ Ես սիրում եմ թատրոն գալ։ Այս տարի սովորեցի ոչ չպետք է խաբել։ Թատրոնը ինքը իրոք շատ ուսուցողական է այստեղի, ամեն մի բեմադրությունը, ամեն մի ներկայացումը։ Երեխեքը դե սովորում են տարբերակել լավը բարին չարից, լավը վատից, իրանք են սովորում, ըստ նու թատրոնի ներկայացումներից, դերասաններից, իրանց դերից, իրանք շատ բան է սովորում։ Ընդհանուր առմամբ թատրոնի աշխատակիցները 2013 թվականը բեկումնային են համարում Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի համար։ Սպիտակ Ալավերդի Ստեփանավան, ապա Երևան, սա այս տարվա թատրոնի շրջագայությունների քարտեզն է։ Ունեցել են 5 ներկայացում, որը մեծ հաջողություններ է բերել թատրոնին։ Հասցրել են խաղացանկն ավելացնել ևս մեկով։ Բեմադրել են Շիրվանզադեի Չարվոքին ներկայացումը։ Ընդհանուր առմամբ ունեցել են մոտ 10,000 հանդիսատես, այդ թվում անվճար խաղացել են նաև սոցիալապես անապահով ընտանիքների երեխաների համար։ Բավականին ուսուցողական պարապմունքներ է անցկացվում մեզ մոտ խմբի ստեղծագործական որակը բարձրացնելու, մեծ աշխատանք է տանում գեղարվեստական ղեկավար Վահե Շավերդյանը, և ես հույս ունեմ, որ դա լուրջ հաջողություն է թատրոնի համար։ 2014-ին թատրոնը նոր ներկայացումներ կներկայացնի հանդիսատեսին։ Արամ Մխիթարյանն էլ պատրաստվում է նոր ներկայացում բեմադրել մանուկ հանդիսատեսի համար, թե ինչպես կբեմադրվի դեռևս հայտնի չէ, իսկ մինչ այդ թատրոնի ողջ անձնակազմը շնորհավորում է բոլորի ամանորն ու Սուրբ Ծնունդը։ Թևակողում ենք 2014 թվական, ցանկանում ենք հաջողություն,
առողջություն, երջանիկ օրեր, բարեկեցիկ կյանք, բերքառատ տարի, հաջողություն բոլոր հայ ընտանիքներին ու հատկապես լորվա բնաշխարի մեր ազգաբնակությանը։ Շնորհավոր ամանոր և Սուրբ Ծնունդ։ Շնորհավոր ամանոր և Սուրբ Ծնունդ։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յուլչյան, Մարզպետարանի ժամ։Նախատոնական օրերին վանաձորցիներն իսկական Ամանորյան վեր ստացան Վալեքս խմբի և Լոռու Մարզպետի կողմից։ Նարեկ Դուրյանի մորաքույրը Փարիզից ներկայացումը հյուրընկալվեց Վանաձորում։ 6 տարվա ընթացքում բազմաթիվ հանդիսատեսներ գրաված կատակերգությունն այս անգամ էլ նախատոնական օրերին բազում դրական լիցքեր հաղորդեց վանաձորցիներին։ Միշտ ներկայացումը տնային գործերով էի զբաղված, մտածում էի գնամ թե չգնամ, հետո որոշեցի գալ։ Եվ մեծ հաճույք ստացա, մեծ բավականություն ստացա, իրոք էներգիան շատ մեծ էր, դերասաները շատ պրոֆեսիոնալ էին խաղում, արհեստավարժ։ Շատ մեծ էներգիա, լավ լիցքեր եմ ստացել դրական, հրաշալի ներկայացում էր, առավելի եւս որ երկար ժամանակ ես Հայաստանում չեմ եղել, թատրոնը չեմ տեսել մեր սիրելի, ես էլ եմ համարյա թե մորաքույրը Փարիզից, այնպես որ շատ համընկնում էր, բարձր տրամադրությամբ գնում եմ տուն և այդ լավ լիցքերով էլ պիտի Հայաստանից գնամ ու տանեմ ինձ հետ այս հրաշալի ներկայացումը, ու շատ երկար ինձ ընդեղ լիցքեր կտա, շվեց արյայն եմ ապրում։ Վալեքս խմբի և Լոռու Մարզպետի աջակցությամբ Նարեկ Դուրյանն արդեն երրորդ անգամ է ներկայացում տալիս Վանաձորում։ Լոռու Մարզպետարանի մշակույթի վարչության պետ Արամ Ռևազյանի կարծիքով թատերասեր լոռեցիների համար սա իսկական նվեր էր, չնայած տեղի թատրոնների առկայության այնուամենայնիվ հանդիսատեսը նաև մայրաքաղաքային թատերական խմբերի կարիքն ունի, իսկ մայրաքաղաքային խմբերը տարբեր պատճառներով ոչ հաճախ են լինում մարզերում։ Կարծես թե Նարեկ Դուրյանը իր խմբով, իր թատերական խմբով դարձել է վանաձորցիների, լոռեցիների սիրելին և պահանջված են իրանք։ Եվ կարծում եմ, որ այդ ավանդույթը շարունակական կլինի և մեր լոռեցիները նաև հաջորդ անգամները կարծում եմ, որ ներկայացումներով հանդես կգան նաև մարզի այլ տարածաշրջանային կենտրոններում։ Մորաքույրը Փարիզից ներկայացումը դերասանները խաղում են արդեն 165-րդ անգամ։ Ըստ Նարեկ Դուրյանի, երաժշտական կոմեդիան ամեն անգամ նոր երանդով ու խանդավառությամբ վեր է հանում մեր օրյա խնդիրներն ու վարքերը։ Հայաստանյան սեղան կսես, այսպես որ մի միլիմետր ազատ տեղ չլինի քոտս քրոս։ Զգար բնը խմերի մեջ հտում կողքից մտնում ավեջը։ Ուտացնես, կես! Կես! Ալ չեմ դրնաս! Շատ ներկայացումներ կան Երևանում, որոնք արժանի են դուրս գալու ու գնալու, և վերջապես մարզերը արժանի են տեսնելու, չէ, ամեն ինչ ոչ պիտի կոնցենտրացիա եղնի, այսպես սենտրալիզացիա լինի Երևանում, ուրեմն երկ կողմանի է այս շահը, դրա համար եթե այսպեսի օգնություններ, այստեղ կարելի ասել, օգնություններ, աջակցություններ շատ լինեն, ինչքան շատ են, այնքան ավելի երկ կողմանի թե դերասանները, թե ժողովուրդը, հանդիսատեսը, ասենք ժողովուրդը մի քիչ պաթետիկ խոսք է, հանդիսատեսը կշահի, դա անկասկած, միայն թող խաղաղություն լինի, խաղաղություն, լավագույն մաղթանքներս, երջանկություն, առողջություն, ժպիտ, ժպիտ, ժպիտ և բարի էներգիա, համբուրում են բոլորդում։